Գործադիրն այսօրվա նիստում որոշեց 1 միլիարդ 59 միլիոն դրամ հատկացնել սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման նպատակով։ Այն կվերաբերի 20 համայնքի 24 սուբվենցիոն ծրագրի, ներկայացրեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Միաժամանակ ուզում եմ նշել, որ հաստատմամբ արդեն 2025 թվականի պետական բյուջեից պետական մասի համաֆինանսավորման թիվը կկազմի 17 միլիարդ 52 միլիոն դրամ։ Վարչապետը հետաքրքրվեց ճանապարհաշինությունից։ Պարոն Խուդացյան, ճանապարհների մեր տարեկան 500 կիլոմետր պլանը կկատարենք տարվա արդյունքում։ Վստահաբար կկատարենք մինչև դեկտեմբերի մեկնարկը, այսինքն դեկտեմբեր ամսին ինչպես պայմանավորվել ենք, ասֆալտապատման աշխատանքներ չեն իրականացվի, այս պահին 475 կիլոմետր ավարտած ունենք։ Երկրի ղեկավարը շեշտեց, որ այս տարի մի քանի խոշոր ճանապարհաշինական ծրագրեր են իրականացվել եւ իրականացվում։ Հյուսիս-հարավի հայտնաբերված հնավայրը շրջանցող հատվածը արդեն ավարտվեց, դուք շահագործման հանձնվեց ամիսներ առաջ։ Հիմա մեր հերթում երկու խոշոր ճանապարհներ են, որոնք ավարտվել են կամ ավարտական փուլում են։ Մեկը Թթուջուր-Նավուր ավտոճանապարհներ, այնտեղ խնդիրներ կային, այս տարի էր, որ մենք Գառնանը այցելեցինք եւ շինարարի հետ պայմանավորվեցինք, ես իմացա, որ աշխատանքները ավարտված են եւ ավարտվում է Գանձաքար-Իծաքար ճանապարհը, որը Բերդ եւ Իջևան խոշորացված համայնքներն է միացնում իրար։ Թթուջուր-Նավուր ամբողջությամբ ավարտված է, կահավորված է, Գանձաքար-Իծաքարը ամբողջությամբ ասֆալտը ավարտված է, կահավորման գծանշման աշխատանքները։ Թթուջուր-Նավուրով դեպի Երևան ճանապարհը կրճատվել է, շեշտեց վարչապետը։ Այս տարեվերջում ավարտում է երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցությամբ տրվող ամսական 50,000 դրամ աջակցությունը, սակայն պետությունը որոշել է այն դարձնել մշտական նպաստ մինչև 6 տարեկանը։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով, որ եկող տարվանից կենսաթոշակների եւ նպաստների անկանխիկ առևտրից վերադարձի չափը 20%-ի կհասնի, ընտանիքները հնարավորություն կունենան մինչև 60,000 դրամ աջակցություն ստանալ, շեշտեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ 6 տարում գումարային դա մոտավորապես կազմում է 4 միլիոն 320 հազար դրամ, այսինքն մեկ երեխային տրվող նպաստի չափը եւ եթե կլինեն արդեն այլ շատ երեխաներ, համապատասխան անգամ ավել։ Ուզում եմ նաև հատուկ նշել, որ այս ծրագրով վերջի տվյալներով հոկտեմբեր ամսվա դրությամբ արդեն աջակցություն ստանում է 38816 երեխա, այսքան երեխաների համար վճարվում է այսքան գումար եւ մենք մինչ օրս ծախսել ենք սրա վրա 51 միլիարդ 840 միլիոն դրամ։ Հաջորդ փոփոխությամբ երեխայի ծննդի միանվագ նպաստը կհամահարթեցվի։ Ներկայում առաջին եւ երկրորդ երեխաների համար հատկացվում է 300,000 դրամ, երրորդ եւ չորրորդ երեխայի համար 1 միլիոն, 5-րդ եւ հաջորդ երեխայի համար 1.5 միլիոն դրամ։ Նոր փոփոխությամբ բոլորի համար 2026-ի սեպտեմբերի 1-ից նախատեսվում է 500,000 դրամ։ Այս գումարն ուղղված է երեխայի ծննդյան շուրջ ծագող այդ պահի ծախսերին եւ կապ չունի կարգաթվի հետ, շեշտում է Արսեն Թորոսյանը։ Հաճախ այս նպաստը դիտվում է ոչ իր հիմնական նպատակով շատ ընտանիքների կողմից եւ մենք ունենում ենք նաեւ դեպքեր եւ իրենք շատ են, եթե կարիք կլինի թվերն էլ կասեմ, երբ որ հատկապես 5-րդ եւ հաջորդ երեխայի դեպքում ընտանիքները երեխա ունենում պարզապես այս գումարի համար եւ հետո շատ մեծ դժվարություններ են ունենում այդ երեխաներին խնամելու, դաստիարակելու եւ ըստ էության մեծացնելու։ Առաջարկում ենք բոլորի դեպքում սահմանել 500,000 դրամ, ինչը նշանակում է, որ առաջին եւ երկրորդ երեխայի դեպքում մենք ունենում ենք աճ, բայց բոլորի դեպքում էլ ունենում ենք աճ, որովհետեւ մենք հիմա էքսպերիմենտալ ծրագիրը դարձնում ենք արդեն ծրագրային։ Նախորդ կտորով բոլոր դեպքերում այո։ Բայց ուզում եմ մենք այդ նյուանսը ճիշտ արձանագրենք։ Մենք նախկինում ունեինք 300,000, 300,000, 500,000, 1 միլիոն, 1.5 միլիոն։ Հիմա մենք այս երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան դեպքում արդեն ոչ թե էքսպերիմենտ, այսպես պիլոտային ծրագիր, այլ դառնում է մշտական ծրագիր։ Վարչապետ Փաշինյանը նշեց, անտրամաբանական է նաև, որ երեխայի ծննդով պայմանավորված նպաստներից օգտվում են նաև երկրում չբնակվողներն ու քաղաքացիություն չունեցողները։ Դա անտրամաբանական է, էլի հիմա ես դա որ իմացա, ես չեմ հասկանում։ Մեր համակարգերը ոնց է, ոչ մեկի մոտ հարց չի ծագում, մենք այդ գումարը Հայաստանից դուրս ենք տալիս, ինչի, այսինքն մենք արտագաղթ ենք ֆինանսավորել։ Տենց է ստացվում։ Ըստ էության, երբ որ տենց
հասկացել ենք, փորձել ենք կարգավորել, ես թիվ կարող եմ ասել, օրինակ միայն 2024 թվականին 1450 նման միանվագ ծննդյան նպաստ ենք տվել այն երեխաների համար, որոնք որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու երեխա են, ծնվել են այլ երկրում, ունեն այլ երկրի ծննդական, բայց մեր քաղաքացիական կայացության ակտերում գրանցված չեն։ Հիմա այդ հարցը նույնպես կարգավորում ենք հետևել տրամաբանության, պարոն վարչապետ։ Ծնունդից հետո 1 տարվա ընթացքում, եթե կգան կգրանցվեն, այսինքն կստանձնեն Հայաստանյան քաղաքացիությունը, կստանան այդ գումարը, եթե չեն ստանձնի, չեն ստանա։ Նույնը վերաբերում է 50,000-ներին։ Երկրի ղեկավարի խոսքով, եթե մարդն իրեն չի կապում Հայաստանի հետ, ապա ինչու պետք է Հայաստանը վճարի։ Նախարարը նշեց, որ միայն միանվագ աջակցության գծով տարեկան 600 միլիոն դրամ է կազմել հատկացումը։ 10 տարում 6 միլիարդ 20 տարում 12 միլիարդ, եկեք նայենք, քանի դպրոց, քանի մանկապարտեզ կարելի էր կառուցել կամ ինչքան ծառայություն կարելի էր դրանով մատուցել Հայաստանի Հանրապետությունում գտնվող մեր երեխեքին։ Իրանք էլ են մեր երեխեքը, բայց իրանք իրանց չեն համարում մեր երեխեքը։ Վարչապետը հետաքրքրվեց, արդյոք այդ երեխաները Հայաստանում են գտնվում։ Դրսում ծնված եւ Հայաստան եկած երեխաներին է վերաբերվում։ Այսինքն, երբ որ ծնողը գալիս է, դիմում է, ասում է տվեք բանը, իմ միանվագ ծննդյան նպաստը։ Երեխան պետք է լինի Հայաստանում։ Ահա դրանից մի ամիս հետո էլ ստեղ չի։ Երբ որ մենք պարբերական վճարումները տալիս ենք, նույն ձևով ինչ որ կենսաթոշակը, մենք տարեկան մի անգամ ներկայանալու հարց ենք դնում։ Բայց տարեկան մի անգամ կարան Վարդավառին գան, ասենք ու ներկայանան։ Իմ ընկալումն էր, որ իրանք ընդհանրապես Հայաստանում չեն, բայց դե յուրե իրանք Հայաստանում չեն, առնվազն ամբողջական տրամաբանության մեջ, այդ թվում այո, դա արվում է բանակ չգնալու համար, ինչը ընդունելի չէ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հարցի լուծման բանաձև առաջարկեց։ Ես կարծում եմ բոլոր նպաստային ծրագրերի դեպքում բացառություններ կարող են լինել առանձին դեպքերում, դիտարկենք, բայց եւ ծնելիության հարցում, եւ ծերության այն ամեն ինչը, երբ որ նպաստ է, մենք դնենք երկու պայման համաժամանակյա՝ քաղաքացիության եւ ռեզիդենտության։ Այսինքն այդ երկու պայմանն էլ պետք է բարված լինի, որ որևէ ծրագրից քաղաքացին օգտվի։ Վարչապետն արձագանքեց, նպաստը տեղավորվում է հենց այդ տրամաբանության մեջ։ Եվս մեկ կարգավորում, 2026-ի ապրիլի 1-ից պետությունը նախատեսում է նպաստների ու կենսաթոշակների վճարումը բոլորի համար անկանխիկ դարձնել։ Կառավարությունը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացված միջոցներից որոշեց 10 միլիարդ 772 միլիոն դրամի չափով վերաբաշխում կատարել 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ ծրագրի հերթական փուլի ֆինանսավորման համար։ 25 թվականի պետական բյուջեով այս ծրագրի համար ընդհանուր առմամբ ճշտված բյուջեն կազմում է 126.4 միլիարդ դրամ։ Արդեն աշխատանքները ավարտել ենք 60 դպրոցներում, որոնցից 35-ը կառուցված են, 25-ը նորոգված եւ 235 նախադպրոցական հաստատություններում, մինչև տարեվերջ պլանավորում ենք շահագործման հանձնել եւս 50 դպրոց, որից 8-ը կառուցվող, 42-ը նորոգվող, մինչև 26 թվականի սեպտեմբերի 1-ը եւս 151 դպրոց, 49-ը կառուցվող, 102-ը նորոգվող եւ 26 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ եւս 47 կառուցվող դպրոց, ինչը նշանակում է, որ 26 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ պատրաստ կլինեն ընդհանուր թվով 308 դպրոցներ, որից 139 կառուցված եւ 169 կապիտալ նորոգված։ Նիկոլ Փաշինյանը ուշադրություն է հրավիրել այն փաստի վրա, որ սահմանված 300 դպրոցի շինարարությունները ավարտվել կամ ընթացքի մեջ են եւ հիմա արդեն երկրորդ 300-ն են սկսում, որից մոտ 50-ի շինարարական աշխատանքները մեկնարկել են։ Աճում են ֆինանսավորման պորտֆելները, արագացել են շինարարության տեմպերը։ Վարչապետը շեշտեց, մանկապարտեզն ու դպրոցը պետք է հասանելի լինեն Հայաստանի բոլոր երեխաների համար, սակայն բախվում են իրավիճակների, որ որոշ բնակավայրերում դպրոցի կամ կրթահամալիրի համար բավարար թվով երեխաներ չկան։ Մեր ընկալումն է նա, որ այդ գյուղում բավարար թվով երեխաներ չկան, նաև այն պատճառով, որ այդ գյուղը ճանապարհ չունի, որ այդ գյուղը դպրոց չունի, որ այդ գյուղը մանկապարտեզ չունի, որ այդ գյուղը ամբուլատորիա չունի։ Հիմա քաղաքական մեր ընտրությունը այն չի, որ լավ դե հենա բան չի մնացել, 2 տարի էլ համբերենք, այլ երեխա էլ չի լինի եւ հետեւաբար դպրոց մանկապարտեզ կառուցելու անհրաժեշտություն էլ չի լինի։ Մեր տրամաբանությունը այլ է, մենք ասում ենք այդտեղ ճանապարհը պետք է կառուցենք, դպրոցը պետք է կառուցենք, մանկապարտեզը պետք է կառուցենք, ամբուլատորիան պետք է կառուցենք։ Եվ սրանից հետո եւ այս ընթացքում գալու է հաջորդ նրբությունը, որ մենք հաշվարկելու ենք եւ քվոտաներ ենք սահմանելու 16 միլիոնի ծրագրերով, այնպես ինչպես վարվեցինք Վայոց-Ձորի Գոմք բնակավայրում, որպեսզի մենք լրացուցիչ խթաններ ստեղծենք, որպեսզի մարդիկ գնան բնակվեն այնտեղ։ Գործադիրը հարցերից մեկով Արմեն Ծատուրյանին հաստատեց Վանաձորի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնում։ Նիկոլայ Ավետիսյան, լուրեր։